Փոքր և միջին ձեռնարկատիրության ոլորտը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացման գերակայություններից մեկը։ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից շարունակական քայլեր են իրականացվում ոլորտի զարգացման, մասնավորապես փոքր և միջին ձեռնարկատիրության պետական աջակցության համակարգի ձևավորման ուղղությամբ։ Սկսնակ գործարարի աջակցության ծրագրի նպատակն է սկսնակ գործարարին իր գաղափարի շուրջ տալ կայուն գիտելիք։ 18-ից 35 տարեկան 15 սկսնակ գործարար մասնակցեց դասընթացին։ Տիգրան Անտոնյանը նրանցից մեկն է։ Նախատեսել է ստեղծել թեյարան գրադարան, որը լինելու նաև ժամանցի կենտրոն երիտասարդների համար։ Դասընթացի արդյունքում ստրուկտուրալ մտածելակերպ բիզնես ասպեկտում ու ինչպես օգտագործել այդ բիզնեսը հիմնելուց հետո, ինչպես զարգացնել, ինչպես ունենալ ավելի հաջողակ բիզնես հետագայում։ Դասընթացի մասնակից Էմա Գրիգորյանն էլ Գուգարած թեմի համայնքային զարգացման կենտրոնն է ներկայացնում։ Վերջինիս ծրագիրը սոցիալական է։ Քաղաքի անապահով ընտանիքների, կարիքավոր ընտանիքների մայրերին այսպես դասընթացներ ենք ապահովում, մասնագիտական արհեստանոց ունենք փոքրիկ, որտեղ որ իրենց կարոձևի հմտություններ ենք դասավանդում և նպատակ ունենք այս փոքրիկ արհեստանոցը օգտագործել նաև իրենց զբաղվածությունը հետագայում ապահովելու համար։ Այդ իսկ պատճառով մենք ևս մասնակցել ենք դասընթացներին և արդյունքը կարծում եմ կկարողանանք ցույց տալ կամ կերևային ժամանակ, երբ կոնկրետ գործնական քայլերի կդիմենք, իսկ առաջիկայում պատրաստվում ենք այդ քայլերին դիմել։ Դասընթացը տևել է 35 օր դասընթացավարի հավաստմամբ կամ բազմաթիվ նորարար մտքեր երիտասարդների շրջանում, որոնք լավ բիզնես ծրագրեր են նաև։ թվականից ի վեր երկրում մշակում և իրականացվում է փոքր և միջին ձեռնարկատիրության պետական աջակցության տարեկան ծրագրեր, որոնք նպատակահղված են իրականացնելու փոքր և միջին ձեռնարկատիրության պետական աջակցության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով ամրագրված փոքր և միջին ձեռնարկատիրության ոլորտի պետական աջակցության հիմնական ուղղությունները։ Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի լորու մասնաճյուղի ղեկավարի խոսքով նմանատիպ դասընթաց այս տարի երկրորդ անգամ անցկացվեց։ Վերջինս նշեց նաև, որ 2016-ին ֆինանսական սղության պատճառով հնարավորություն չեղավ սկսնակ գործարարների որոշ գաղափարներ ֆինանսավորել։ Փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության բյուջեից հատկացումները տարեց տարի ավելանում են։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։